2015 թվականին համացանցում ակտիվոր են քննարկվում էր օրինաց երկրկուսակցության նախկին նախագահ Արթուր Բաղդասարյանի որդու Վահանի նշանադրությունը, ինչին հետևաբար հաջորդեց Դուբայում կայացած շքեղ հարսանիքը։ Բաղդասարյանի որդին ամուսնացել էր Բելաջո խանութի սեփականատեր, երկար ժամանակ Մաքսային համակարգում աշխատած Արմեն Ստեփանյանի դստեր, Մերի Ստեփանյանի հետ, ով այս օրերին Հայաստանում դիզայներական ոլորտի առաջատարներից է համարվում։ Շատերը Մերին կհիշեն Սոնա Ռուբենյանի հարսանեկան զգեստի լայն քննարկումից հետո։ Հարսանիքի քավորը Ռուսաստանում հայտի միության նախագահ Արա Աբրահամյանն էր Բաղդասարյանի որդու և հարսի շքեղ ամուսնությունն ու համատեղ կյանքը պարզվում է երկար կյանք չունեցավ։ Օրերս Մարին նշում էր իր ծննդյան տարեդարձը, նա մեծ խնջույք էր կազմակերպել Երևանյան ժամանցային ակումբներից մեկում։ Տորթի կտրման արարողության ժամանակ էլ վերջինի սիրելին անակնկալ կերպով ամուսնության առաջարկ է անում Մարիին։ Երեկոյին մասնակցել էին Մարիի շատ ընկերներ, որոնց շարքում է եղել նաև Սոնա Ռուբինյանը։ Նշենք նաև, որ 2019 թվականի մայիսի 4-ին օրինաց երկրկուսակցության նախկին նախագահ Արթուր Բաղդասարյանի աղջկա Էլինա Բաղդասարյանի հարսանիքն էր։ Բաղդասարյանի դուստրը ամուսնացել էր իր եղբոր կնոջ, այսինքն Մարիի եղբոր հետ։ Ստացվում է, որ Արթուր Բաղդասարյանը նույն տնից հարս էր տարել և նույն տուն աղջիկ տվել, սակայն ինչպես արդեն տեղեկացրեցինք, Բաղդասարյանի որդու և հարսի միությունը ավարտվեց բաժանությամբ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։